Այսօր Alpha News-ի տաղավարում հյուրընկալել ենք ռազմավարական հետազոտությունների և նախաձեռնությունների վերլուծական կենտրոնի տնօրեն և Alpha News-ի մոսկովյան խմբագիր Հայկ Խալաթյանին, ողջույն Հայկ, հայ-իրանական թեման շարունակեմ նաև քեզ հետ, արդյոք Իրանը կարող է արճակատման գնալ Բաքվի հետ, միայն թե այդ միջազգային սահմանները չփոփոխվեն, ինչի մասին ինքը պարբերաբար հայտարարում է, ի վերջո ինչ կարող էր լինել հայ և իրանցի պաշտոնյանների օրակարգում հեռախոսազանգի ժամանակ։ Բաթացը, որովհետև տեսեք, Իրանը կոշտ հայտարարություններ անում, բայց դա բնորոշ է քաղաքական էլիտային Իրանի, տենց կոշտ հայտարարություններ, որ հաճախ այդ կոշտ հայտարարություններից հետո տենց համաչափ կոշտ գործողություններ չեն լինում։ Իրանում հասկանում, որ դա իր համար շատ մեծ խնդիր լինելու ունի, Զանգեզուրային միջանցքը կամ Թուրքիա-Ադրբեջան ուժացումը, մենք տեսնում ենք, որ այժմ ինչ խնդիրներ կան Ադրբեջանի, չնայած շատ մեծ տնտեսական համագործակցություն, բայց այն, որ Ադրբեջանը Թեհրանի աչքերում Իսրայելի դաշնակիցն է, գործընկերն է Իսրայելի, ԱՄՆ-ի իրենց դեմ, դա արդեն լուրջ քաղաքական խնդիրներ է ստեղծում։ Իմ կարծիքով Իրանի իշխանությունը ամեն ինչ անում են այդ հայտարարությունով կոչտև այլն, որպեսզի զերծ պահեն Ադրբեջանին կտրուկ քայլերից տարածաշրջանում, որտեղ հասկանում են, որ դրանից դուրս շատ ծանր ընդդության առաջ է կանգնելու Թեհրանը կամ արդեն ուժային միջամտել, բայց այս պարագայում ռիսկեր կան, որ նույն Ադրբեջանին կօգնեն Թուրքիան, Իսրայելը, ինչու՞ չէ նաև ԱՄՆ-ն, տեսնում ենք ինչ դիրքորոշում ունի նոր մանրամասն հաշվառելով Տրամփի անձը և իր մոտեցումները պատասխանատվությունը, բայց մյուս կողմից էլ չարձագանքել նշանակում է լուրջ խնդիրներ ստեղծել իր հյուսիսում, կորցնել վերջի այս վստահելի սահմանը, և այդ պատճառով էլ եմ ասում, շատ բարդ հարց է, Թեհրանը ամեն ինչ ասում է, որ այդ պահը չգա ընդդության, բայց եթե այդ պահը եկավ, չեմ կարող ասել, որ տարբերակը կընտրի այդ պահին Իրանը։ Ես կարծում եմ, փորձելու է որոշ քայլերի գնալ, բայց այդտեղ ուրիշ մի կարևոր բան կա, որ նաև պետք է նշեմ, շատ բան Հայաստանի իշխանությունից է կախված։ Կարող ես օգնել նրան, ով ինքն է փորձում, դիմադրում է, և կարող ես այդ ժամանակ օգնել Հայաստան, բայց եթե օրինակ Հայաստանի իշխանությունը գնան մի փաստաթուղթ ստորագրեն Ադրբեջանին, որով իրենք տալիս են այդ միջանցքը, Իրանը ինչ պետք է անի, Իրանը չի կարող, որը չի ասելու, չէ, ես համաձայն չեմ Հայաստանի իշխանությունների քայլերի հետ, իրենց տարածքում ինչ են անում, մենք ուժով թույլ չենք տալու։ Հայկ, այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի թեման կրկին ակտիվանում է, այս շաբաթ նախ ադրբեջանական կողմից այդ երկրի նախագահի հատուկ հանձնարարություններով դեսպանը Ամիրբեյովը հայտարարեց, թե այդ միջանց կոչվածը Հայաստանին հնարավորություն կտա դուրս գալ տարածաշրջանային մեկուսացումից և մասնակցել տարածաշրջանային տնտեսական համագործակցությանը։ Մեկ օր անցել Թուրքիայի տրանսպորտի նախարարն է հայտարարություն արել հայկական կողմի համար այդքան շատ զգայուն թեմայի հետ կապված։ Առաջարկում եմ նախ լսենք նախարարի այդ հայտարարությունը, ապա վերադառնանք։ Ադրբեջանի և Թուրքիայի միջև տրանսպորտային ոլորտում ամենամեծ նախագիծը Զանգեզուրի միջանցքն է։ Այս ուղղությամբ մենք օպերատիվ կերպով շարունակում ենք գործընթացները ադրբեջանական կողմի հետ։ Միջանցքը կանցնի Հայաստանի թե Իրանի տարածքով, կորոշեն մեր ադրբեջանցի եղբայրները։ Հաջորդիվ այս միջանցքը Նախիջևանով կանցնի Թուրքիա։ Թուրքիայում մենք ավարտեցինք մեր նախագիծը, անցկացրինք մրցույթ, մոտորերը սկսենք շինարարական աշխատանքները և ուղիղ տրանսպորտային կապ կապահովենք Թուրքիայի և Ադրբեջանի միջև։ Հայկ, ինչու է Թուրքիան շտապում Զանգեզուրի միջանցքի հարցում։ Ես չի ասի շտապում, այստեղ այլ հարցը, որ Թուրքիան և Ադրբեջանը հետևականորեն այդ իրենց գաղափարը առաջ են տանում, այստեղ այլ հարցը, տեսեք, հիմա շատ է քննարկվում, ինչու խաղաղ պայմանագիրը չի կնքվում, ու հանրային երկու կետ կա, որը շուրջ գնում են այդ իբր տարաձայնությունները, դա սահմանական փոփոխություն են և երրորդ երկրների ներկայացուցիչները գտնվել է Հայաստանի սահմաններին։ Եվրամիության դիտորդների մասնակցությամբ։ Բայց ես վստահ եմ, որ Ադրբեջանի նպատակն է, և ասում Ադրբեջան նաև Թուրքիա է, հայկական գործունի ամբողջական չեզոքացումը տարածաշրջանում։ Ու վստահ եմ, որ եթե օրինակ նույն Նիկոլ Փաշյանը նույնիսկ համաձայնվի այդ երկու կետերին, առաջ են գալու երեք հիմնական կետերը, որոնք ըստ Ադրբեջանի թույլ են տալու այդ չեզոքացմանը հասնել։ Եթե միջև չկատարվեն դրանք, իմ կարծիքով Ադրբեջանը չի գնալու խաղաղ պայմանագրի կնքմանը, փորձելու է արդեն ուժով ստանալ։ Դա առաջին այդ Զանգեզուրյան միջանցքն է, որը կապում է Թուրքիային Ադրբեջան և հետո թույլ է տալիս Թուրքիայում, Թուրքիան ավելի ուժեղ դիրքերից մտնի աշխարհական պայքար կենտրոնական Ասիայում, թույլատրելով մեր տարածաշրջանում Ռուսաստան, Պարսկաստան, կենտրոնական Ասիայում Ռուսաստան, Չինաստան։ Դա ադրբեջանցի փախստականների վերադարձն է Հայաստան, որովհետև կարողանա արդեն ներքաղաքական
ազդեցություն ունի Հայաստան եւ ոչ բացի ներքահայականից որ ցանկացած պայն առիթ լինի ուժային ճնշման միջամտության Հայաստանի վրա եւ երրորդը դա դեմիլիտարիզացիան է հայկական սահմանափակում հայկական բանակի տա զինատեսակների քանակական եւ այլն եւ այդ երեք կետերի մասին թե ադրբեջանական թե թուրքական պաշտոնները հատկապես ադրբեջանական վերջերս շատ հաճախ վերջնամսին շատ հաճախ խոսում են դա մի ընդհանուր ծրագրի մասն է եւ ադրբեջանը երբեք դրանից չի հրաժարվել Հիմա գանք Թուրքիայի արտգործնախարար Հական Ֆիդանի հայտարարությանը, որը վերաբերում է Երևան-Բաքու խաղաղ գործընթացին, ասում է Հարավային Կովկասում խաղությունը այսօր ավելի մոտ է, քան երբևէ։ Ընդ որում այս հայտարարությունը արվում է վերջին 10 օրվա ընթացքում Բլինքեն Ֆիդան երկու անգամ, մեկ անգամ հեռախոսազանգին նրանք ունեցել, մյուս անգամ արդեն դեմարդեմ հանդիպել էին եւ քննարկել Հարավային Կովկասում խաղաղության կարևորության հարցը։ Այս հայտարարությունը դրանից հետո արվում։ Լսենք թե ինչ է հայտարարել Ֆիդանը եւ վերադառնանք հարցը շարունակեմ։ Հարավային Կովկասում խաղաղությունը այսօր մոտ է քան երբևէ։ Անկասկած դրա հիմքում ընկած է Ադրբեջանի կողմից իր տարածքների ազատագրումը բռնազավթումից։ Մենք ամենաբարձր մակարդակով պահպանում ենք մեր երկկողմ հարաբերությունները Ադրբեջանի հետ եւ համատեղ ջանքեր ենք գործադրում միջազգային բազմաթիվ հարցերի լուծման համար։ Մենք ողջունում ենք հոգուտ խաղաղության եւ գայունության Հայաստանի ընտրությունը ու կոչ ենք անում երկու երկրներին բաց չթողնել այս պատմական հնարավորությունը։ Հոկտեմբերին Ստամբուլում կայացած 3+3 հարթակի նիստի ժամանակ քննարկեցինք տարածաշրջանային բոլոր հարցերը։ Հարավային Կովկաս խաղաղության եւ գայունության գալուն պես կլուծվեն ոչ միայն հումանիտար հարցերը, այլև պայմաններ կստեղծվեն RF3 փոխգործակցության ու զարգացման համար։ Հայկ պատմական հնարավորություն իշա թուրք-ադրբեջանական տանդեմի, թե Հայաստանը եւս կարող է օգուտներ քաղել։ Մենք հաճախ քննադատում ենք, որ ոչ մի շահ չենք ունենալու, բայց մեզ ամեն օր դիտում են հազարավոր մարդիկ, վերջո նրանց համար բացատրենք, հա, կարող ենք ինչ-որ դրական բան ստանալ այս ամենից։ Դեզ ագեստատն ասացի, որ Ադրբեջանը Թուրքիայի նպատակն է ամբողջական հայկական գործոնի չեզոքացումը տարածաշրջանում։ Տեսեք, նույն Թուրքիայի քաղաքականությունը հարևան Վրաստանում։ Մանավանդ նույնիսկ պետք է հիշենք, որ օրինակի տարբերություն հայերի վրացների հանդեպ այսպիսի ատելություն եւ որպես թշնամի ընկալում չկա Թուրքիայի մոտ։ Միջև հիմա հիշում եք այն հայտին պատմությունը, որ Էրդողանը Թուրքիան վիրավորական է հայ անվանել եւ Էրդողանը ասում է ինձ ինչ ասես ասում է նույնիսկ հայ են ասում, դա իր պատկերացման ամենավերջը։ Հիմա հաց, եթե մի տարբերակ քաղաքության առաջ տանում Թուրքիան ու Ադրբեջանը, դա ո՞նց կարող է հայկական շահերից։ Նույն Արցախը մենք տեսանք։ Օրինակ, տեսեք, շատ վառ օրինակներ Արցախը, օրինակ, նույնիսկ այդ գրավելով Արցախը, օկուպացվելով Արցախը, Ադրբեջանը հնարավորություն է թույլ տալ հայերին մնալ, գոնե նրանց ովքեր ցանկանում են, ավելի մեղ վարվել, օրինակ, պատմամշակութային ժառանգությունը հայերի, որպեսզի ամբողջ աշխարհին ցույց տալ, դե տեսեք, մեզի անընդհատ վախացնում են մեզանով, ասում են մենք այսպեսի վատնենք, տեսեք, օրինակ, մենք ո՞նց ենք մարդկանց հասարակ մարդկանց իրավունքները ու գոնե արգում, չեմ ասում, Արցախյան դեպքում։ Բայց մենք տեսեք ինչ քաղաքականություն որտեղ է Ադրբեջանը բոլորին փաստացի էթնիկ զտում։ Մենք տեսնում ենք հիմա Ստեփանակերտում ոնց է ոչնչացվում 17 տարի օրինակ բոլոր եւ այլ հայկական այդ ժառանգությունը, եկեղեցին եւ այլն, սա հաց է ցակում։ Եթե նույնիսկ այսպիսի հաղթանակ տանելուց հետո Ադրբեջանը նույնիսկ այսպես փոքր քայլ չուզում ունի, որ ցույց տա, որ ես պատրաստ եմ հայերի հետ խաղաղ ապրելու։ Ոնց կարող ենք մենք սպասել, որ հետագա իրենց ծրագրի արդյունքում հայերին լավ լինի։ Դա մայր ասում ենք, տեսեք, դուք հարցրեցիք ամենասկզբում կապված խաղ, ես ասացի խաղ պայմանագիր, երկու կետը, բայց ելեմ ասում, վերջերս սկսել են նոր կետեր, որոնք նույնիսկ իրենց խոսքերով չկա դեռ փաստաթղթի մեջ, բայց ես կարող եմ վստահեցնել, հենց հայկական կողմը համաձայնի համալրությունը փոփոխի, չենց արդեն համաձայնի եւ այլ կետերի, այդ երեք կետն է առաջ գալու, ասած չէ, դե գիտեք ինչ, հիմա այս կետերն էլ պետք է մտնեն խաղ պայմանագրի մեջ, որովհետև ստացվում է այսպես ռուսեն ասած վիլկայի մեջ է դնելու հայկական կողմին, համաձայնվում է, ստորագրում է, առանց ուժային ճնշման են իրենց նպատակին հասնում։ Չես համաձայնվում, փոցելու են ու արդեն ուժային ճնշումով այդ իրենց վերջնական նպատակին հասնեն։ Ես մի քանի հատ հարցունեմ, Հայկ, սկսենք հա հերթով։ Նայք, շատերը ասում են Թրամփի ընտրություններից հետո, Թրամփի ամերիկյան նախագահի ընտրություններից հետո Թրամփը հաղթեց իրավիճակը փոխվելու, այսինքն որոշակի process-ներ, որոնք պետք է լինեին, պետք է չլինեին։ Բայց տեսնում ենք, որ ամեն դեպքում լինում են։ Քո կարծիքով զուտ տարածաշրջանային նայենք, Բայդենը ինչ-որ Ուկրաինա անցնելը
ինչ հնարավոր բաներ կարող են անել Հայաստանում, Վրաստանում, Մոլդովայում եւ ինչու ոչ նաեւ Ադրբեջանում։ Ես տեսեք, նույն այդ պատմական շանսը, որ ասում է, հարցի մեջ հնչում է։ Պատմական շանսը ոչ միայն Հայաստանում Նիկոլ Փաշինյանն Հայաստանում, այսպես հիշում եք նույն ՊԴՊ-ի հայտարարությունը, որ այս պատմական շանսը կոմունիկացիաները բացել, որոնք կապելու են Եվրոպան, Թուրքիան, Կենտրոնական Ասիայից շրջանցելով Ռուսաստանը եւ Չինաստանը։ Հիմա պատմական շանսը այն է, որ ըստ թե Թուրքիայի, Ադրբեջանի, թե Արևմուտքի հատկապես ԱՄՆ-ից, որն է Ռուսաստանը զբաղված Ուկրաինայով, իր ամբողջ ռեսուրսները գնում են Ուկրաինա, Պարսկաստանը հիմա զբաղված է մերձավոր Արևելքով, մենք տեսնում ենք, որ հիմա ինչ էլ ասենք, բայց իր պրոքսի ուժերը Պարսկաստանի, թե Հեզբոլան, թե Համասը, թե ունեք Սիրիայում իր ուժերը, Շիա, թե Իրաքում նույնիսկ, ինչ հարվածներ են ստանում Իսրայելից, ԱՄՆ-ից եւ Պարսկաստանի հնարավորությունն էլ է միջամտել օրինակ մեր տարածաշրջանում սահմանափակ այսպես Ռուսաստանինն էլ։ Դա ըստ նրանց դա պատմական հնարավորություն է տարածաշրջանը ձևավորել այնպես, ինչպես դա ձեռնտու է Թուրք Արևմուտքին եւ դաշնակից Թուրքիային։ Հիմա տարբերությունը իմ կարծիքով Բայդենի եւ Տրամփի լինելու այն, որ եթե դեմոկրատները ավելի ակտիվ իրենց դեմքով էին հանդես գալիս տարածաշրջանում, չնայած նույնիսկ իրենց պատակային մենք տեսնում ենք օրինակ անդադար հիշում եք հայտարարությունը, որ Թուրքիան պետք է ավելի կարևոր դեր խաղա, մենք սպասում ենք Թուրքիայից ավելի կարևոր, հաստատի ոչ մի խոչընդոտ Թուրքիան, որպեսզի նա դառնա միջնորդ, որը շատ են ֆանտաստիկ էր մի քանի տարի առաջ մեզ թվում, բայց մենք ասում ենք նույնիսկ Հայաստանի իշխանությունները խնդրում են Թուրքիային միջնորդել Ադրբեջանի հետ կապել, Տրամփի պարագայում, որը շատ ավելի ցենց ուղիղ է գործում եւ ձևակոնցիան հետեւից չեն գնում, բաց այդ ասելու է դեր մեր ուշադրությունը կապված է Չինաստանի հետ, նո ոչ շապով Ուկրաինա, օրինակ ես չեմ հավատում, որ Տրամփը ամբողջությամբ հրաժարվի Ուկրաինայի աջակցությունից եւ չզբաղվի Ուկրաինայից, ապա ասում եմ, մեր դաշնակիցը ասել Թուրքիան է, մեր ներկայացուցիչը Թուրքիան է, հիմա մենք ամեն ինչով աջակցում ենք Թուրքիան։ Ես միայն փոփոխություն դա եմ սպասում, որ մի փոքր ավելի քիչ են միջամտել, բայց քիչ են միջամտել միայն այն պատճառով, որ իրենց դաշնակիցն է ավելի ակտիվ գործելու տարածաշրջանում։ Իսկ Վրաստան այստեղ հետաքրքիր խաղը, որովհետև տեսեք, վրացական երազանքի ամենամոտիկ դաշնակիցը Եվրոպական միությունում դա Հունգարիան է, եւ օրինակ հաճախ հույս էին հայտնում, որ նույն Հունգարիան թույլ չի տա բանաձևեր ընդունել կամ պատժամիջոցներ Վրաստանի դեմ, չնայած հաճախ չի ստացվում, Օրբանը շատ տարօրինակ քաղաքականություն ունի, կամ նույն Եվրոպական մեծամասնության ճանապարհն է գտնում։ Այս պահին Օրբանի դիրքը շատ է ուժեղացել Եվրոպական միությունում, հաշվի առնելով իր անձնական կապերը Տրամփի հետ եւ այլն, եւ այստեղ հաց է, օրինակ նույն ընդդիմությունը միջով Տրամփը կհասցնի գործողությունների կտու գնալ, ունենալով ԵՄ-ի աջակցությունը եւ 1-2-1.5 ամիս ընթացքում նույն Բայդենի վարչակազմը, եթե ոչ այստեղ հետաքրքիր խաղ է գնալու, որովհետեւ չնայած Վրաստանի իշխանությունն հաճախ մեղադրում են, որ պրոռուսական են, պրոռուսական են, բայց իմ կարծիքով նրանք ավելի շատ ունենք պրոչինական են, եթե տենց որ կան, չնայած ես դա էլ համաձայնում եմ, իրանք աշխատում են ամեն բոլոր ուժային կենտրոնների հետ աշխատել, բայց ունենք նույն տնտեսական ազդեցությունը Չինաստանի, ռազմավարական ինֆրաստրուկտուրային այդ նախագծում Չինաստանի միջամտությունը ավելի մեծ է, քան Ռուսաստանինը։ Եվ այս պարագայում հաշվի առնելով Տրամփի այդ չի ասի ցավագին մոտեցումը Չինաստանին, բայց հասկանալով որ նա գտնում է, որ համար մեկ խնդիրը ԱՄՆ-ի համար այս պայն իր գլոբալ գեգեմոնիայի դա Չինաստանն է, ոչ թե Ռուսաստանը, կարող են ընդդիմությունը կարող է դա խաղարկել, բայց մյուս կողմից էլ վրացական իշխանությունները ընդհանուր կետերել ունեն Տրամփի հետ, հաշվի առնելով այդ ավանդական արժեքները եւ այլն, որը կարող են խաղարկել, թե հիմա ո՞ր մոտեցումը ի վերջո կհաղթի, ինձ թվում է ժամանակը ցույց կտա։ Համոզվում եմ, չեմ կարծիքել, որ հիմա փորձում են մինչև հունվարի 30-ը ինչ հնարավոր է անել, պայթեցնել, վառել եւ այլն, որպեսզի ունես տարբերակը, որ այնպեսի իրավիճակը սրան աշխարհում, որ Բայդենը ասի Տրամփյանը մի սպասի կո ժամանակը չի, այսինքն իհարկե այդպես այդպեսի տաբլակա է, թե մենակ երրորդ համաշխարհն է սկսվի, ես չեմ կարծում էլ ոնց կարող է նախագահն ասի պատերազմ, բայց դա ինձ թվում է մի փոքր ֆանտաստիկ տաբլակ է, ես ավելի շատ ուրիշ մոտեցում եմ ունենալ, դես Վրաստանում կարող են գնալ կտու քայլերի, եւ եթե հաս կարողանան իշխանապողության հասնել, ապա հո Տրամփը չի գալու ասելու, գիտեք ինչ, դուք գնացեք թողեն հին իշխանությունը, օրինակ եմ ասում, կամ նույն Ուկրաինայի պարագայում, օրինակ մենք տեսնում ենք այս վերջի հարվածներից հետո Ռուսաստանի տարածքին արևմտյանը թերթերնելով, որը երկար ժամանակ հետո այդ քննարկումից հետո ի վերջո Բայդենի վարչակազմը թույլ տվեց, միջև այդ դա թույլ չէր տալիս, բայց դա էլ է շատ հետաքրքիր, արդեն իմանալով որ գնում է Տրամփն է գալիս, չգիտես ինչու նոր թողեցին նոր քննդի։ Այս այլ հարցը, որ իրենք փորձում են իրավիճակ ստեղծել, որով
նույնիսկ Տրամպը գա, արդեն շատ սահմանափակված լինի իր գործողությունում, չկարողանա արդեն իրավիճակը փոխել, այն զարգացումները փոխել, որոնք արդեն սկսվել են։ Օրինակ դամա, ես տեսնում եմ ռուս փոցագետի մեջ հաճախ քննարկում եմ գնում, օրինակ այսինքն հարվածներին ինչպես պատասխանել, որտեղ Ռուսաստանը հայտարարել դա կարմի գիծի համար եւ այլն, բայց մյուս կողմից էլ հասկանում եմ, եթե դու հարվածես փոցես գործել հենց ուղակի հարված ԱՄՆ-ին կամ եվրոպական դաշնակիցներին, ստացվում է դու խաղում ես այն խաղը, որը քեզանից ակնկալում են մտցակցներ։ Չածականք է, ստացվում է դու թուլության նշան ես դցվում։ Դամա փոցեցին երեք այդ հարվածը տեսանք Դնեպր քաղաքում այդ յուժմաշ գործարանին, տեսնենք դա ինչ-որ ինչ զարգացումներ կլինի, որովհետև Ռուսաստանում են հասկանում այդ խաղը, որ փոցում են Տրամպին այնպես իրավիճակի մեջ դնեն, որ նա ուզեն նույնիսկ ցանկության դեպքում չկարողանա փոխի, բայց մյուս կողմից պետք է փոխեն, բայց նաև մի բան էլ կա, որ շատ կարևոր է, որ իմասին չեն խոսում, տեսեք, նույն Տրամպի թիմը քննադատում է այդ որոշումը Բայդենի, բայց մենք դեռ չենք լսել Տրամպի, հենց ուղղակի Տրամպից կամ իր թիմից հայտարարություն, որ գիտեք ինչ, որ մենք կգանք, հենց գանք իշխանության, այդ թույլտվությունը հետ կկանչեն։ Դա էլ չկա։ Այս իմանում լսել այսօր, որ Բայդենի այս գերակտիվությունը, հատկապես Ուկրաինայի ուղղությամբ, կապված է նրա հետ, որ միլիարդավոր դոլարներ մսխվել են Ուկրաինայում և ամերիկյան վարչակարգը ներկայիս վախենում է ապագա աուդիտից, հա, և իրեն ձեռք է տալիս ինչ-որ անդհատ, ինչ-որ պրոբլեմներ ստեղծել, որպեսի, դա օրինակ մենք գիտենք, որ Բայդենը իր որդու համար ամեն ինչ արեց, որ որդուն չդատեն համարյա, հիմա այս տարբերակներ կա, որ ինքը գործում է այդ ռազմաարդյունաբերական կոմպլեքսի լոբիստների թելադրանքով և դրա համար ինքը սրում իրավիճակը կոկարծքը։ Դա շատ են ընկացում, օրինակ նույն ուկրաինական ԱՄՆ-ից շարուն, դա ամերիկյան ռազմաարդյունաբերական կոմպլեքսն է, որովհետև տեսեք, նույնիսկ եվրոպական դաշնակիցներ, որոնք այսպես շատ արագ տեմպերսկրում են վերազինում, եվրոպական հարտադուրներ չեն կարող այդքան զենք արտադրել, ստացվում է սենց, ԱՄՆ-ն ասում են, դուք ձեր զենքը շուկայակ ընգնով հանձնեք Ուկրաինային, վարկեի ձեր, մնաց հաճախ չեն էլ գնում, բայց ձևակերպում որպես ատեմ վարկ Ուկրաինայի վրա, դա փոխարեն դուք պատվիրեք մեր մոտ զենք, մենք ձեզ կտրամադրենք, եթե հիմա չէ, մի քանի տարի հետո կտրամադրենք, դա մայր ստացվում է ԱՄՆ-ի մեջ շահառուն է, բայց մյուս կողմից էլ տեսեք, ԱՄՆ-ն էլ ունի լուրջ խնդիրներ տնտեսական, հիմա բոլորի մոտ է, այնպես չէ, աշխարհում ես երկրի չեմ ունեն, Ռուսաստան, Չինաստանը նույնիսկ ունի խնդիրներ, ԱՄՆ-ի մոտ դա շատ, արդեն տեսեք, ԱՄՆ-ի մեջ ռազմական բյուջե ունեցող երկիրն է, որ եթե գաղտնիք չէ, որ մյուս 10 երկրներին գումարում ես իրենց ռազմական բյուջեները, ավելի քիչ է, քան ԱՄՆ-ի ռազմական բյուջեն, բայց եթե չնայեմ այս տարվանից, թե այս վերջ, թե արդեն հիմա, իրենց պարկի սպասարկումը ավելի շատ է, քան Պենտագոնին տրամադրվող ֆինանսավորումը։ ԱՄՆ-ում էլ են մարդիկ հասկանում, որ երկար այդպես չես գնա, բայց այստեղ շատ բարդ է ցանկացած քաղաքական գործ չի ԱՄՆ-ի ղեկավարի, գնաս այդ կորպորացիաների դեմ, ֆինանսավորման դեմ քո համար խնդիրներ կստեղծես, չգնաս էլ երկին է լուրջ խնդիրներ ստեղծում, համանամատ էլ եմ ասում, ուշադրությունը Չինաստանի վրա է, հասկանում եմ, որ այն ռեսուրսները, որ կան, արդեն չեն երիկում ամբողջ աշխարհում գործի համար, դու պետք է կենտրոնանաս քո համար ռազմավարական նշանակություն ունեցող հարցերի վրա, դա համար Տրամպը հաճախ ասում է, թող եվրոպացիներ ֆինանսավորեն, մենք կենտրոնանանք Չինաստանի վրա։ Հայկ, խնդրեմ նորից շարունակենք Հայաստանին առնչվող թեման։ Թուրքիայի արտգործնախարարը իր ելույթում խոսում էր նաև 3+3 ձևաչափի, իհարկե այդ հարթակը կարելի է նաև անվանել 3+2 ձևաչափ, որովհետև Վրաստանը ըստ էության չի մասնակցում այդ հանդիպումներին, ըստ քեզ դա այն հարթակն է, որում պաշտոնական Երևանը կարող է ինչ-որ դրական արդյունքներ գրանցել, թե ոչ։ Հայաստանը այնտեղ կարող է դրականացումը գրանցի, եթե ունենա լավ հարաբերությունները Ռուսաստանի և Պարսկաստանի հետ, որոնք իմ կարծիքով պոտենցիալ մեր դաշնակիցներն են, մեր գործընկերներն են։ Այնտեղ տեսեք, շատ բարդ տարածաշրջան, շատ բարդ խաղ գնում, նույն Թուրքիան, տեսեք, մի կողմից ՆԱՏՕ անդամ երկիր է, մյուս կողմից ասում եք, ես բրիքսի անդամ դառնամ կամ գոնե հիմա գործընկերոջ կարգավիճակ, նույն 3+3 կամ 3+2-ում տարբերմատիկ տարբեր ձև են այդ կազմակերպության անվանում, փոցում իր խաղը տանել, որ ամենտեղ ցույց տա, որ ես ամենտեղ պահանջարկում եմ, ես բոլոր այդ ձևաչափերում կամ եւ բոլոր ձևաչափերում ազդում եմ, բայց մենք պետք է հասկանանք, որ նույն 3+3-ում փաստացի երկու երկիր համատեղ գործելու են բոլորի դեմ, իրենց շահերը առաջ տանելով։ Հիմա ես կարծում եմ, Հայաստանը պետք է լինի այդ ձևաչափում, մենք չենք կարող հաշվի առնելով, որ մեր հարևան երկրները, մեր գործընկեր երկրներից նկատի ունեմ Ռուսաստան, Պարսկաստան եւ չեմ բացառում, որ հետագայում ես չգիտեմ կոնկրետի, բայց իմ կարծիքով ժամանակի ընթացքում այդ Վրաստանը կմիանա, բայց
որպեսի հավասարակշռենք այդ թուրքական երկու երկրների տանդեմի ազդեցությունը այդ կազմակերպությունը, մենք պետք է փորձենք լավ հարաբերություններ մյուս խաղացողների, թզող խաղացողների, որտեղ փաստացի այդ կազմակերպությունը կարելի ասել 3 մեծ խաղացող, Ռուսաստան, Պարսկաստան, Թուրքիա եւ 3 ռեգիոնալ փոքր խաղացող՝ դա Հայաստան, Ադրբեջան եւ հետագայում կարող է Վրաստան։ Հայկ, եւ մի ուշագրավ լուր, դա 3 Ռուսաստանի նախագահի հայտարարություններ, արտակարգ հայտարարություններ, որում ըստ էության նա հայտարարեց Ուկրաինայի հակամարտությունը գլոբալ բնույթ ստանալու մասին, ըստ Պուտինի նոյեմբերի 19-ին ամերիկյան, իսկ արդեն 21-ին բրիտանական եւ կրկին ամերիկյան արտադրության հրթիռներ են արձակվել Ռուսաստանի ռազմական օբյեկտների դեմ։ Պուտինը հաղորդեց, որ չնայած վիրավորներին եւ զոհերին հակառակորդը թիրախին չի հասել, նաեւ շեշտեց, որ Ռուսաստանի դեմ հեռահար զենքի կիրառումը չի կարող ազդել հատուկ գործողության ընթացքի վրա։ Եվ ի պատասխան Ռուսաստանի դեմ այս հարձակումների ռուսական կողմը կիրառել է միջին հեռահարթության նոր հրթիր, որը կոչվում է Օրեշնիկ, ըստ Վլադիմիր Պուտինի։ Առաջարկում եմ նախ իր այդ հայտարարությունը լսենք, ապա վերադառնանք։ В ответ на применение американского и британского дальнобойного оружия 21 ноября текущего года российские вооруженные силы нанесли комбинированный удар по одному из объектов оборонно-промышленного комплекса Украины. В боевых условиях было проведено в том числе и испытание одной из новейших российских ракетных систем средней дальности. В данном случае с баллистической ракетой в безъядерном гиперзвуковом оснащении. Наши ракетчики назвали ее «Орешник». Испытания прошли успешно. Цель пуска достигнута. Вопрос о дальнейшем развертывании ракет средней и меньшей дальности будет решаться нами в зависимости от действий США и их сателлитов. Объекты для поражения в ходе дальнейших испытаний наших новейших ракетных комплексов будут определяться нами, исходя из угроз безопасности Российской Федерации. Мы считаем себя вправе применять наше оружие против военных объектов тех стран, которые позволяют применять свое оружие против наших объектов. А в случае эскалации агрессивных действий будем отвечать также решительно и зеркально. Об этом рекомендую серьезно задуматься и правящим элитам тех стран, которые вынашивают планы использовать против России свои воинские контингенты. Հայկ, ինչպես ես մեկնաբանում Ռուսաստանի նախագահի այս հայտարարությունը եւ արդյոք սա կարող է նշանակել, որ ռուս-ուկրաինական հակամարտությունը ընդլայնվում է։ Իհարկե, ավելի շուտ ընդդեմը ռիսկ կա, տեսեք, կարելի ասել արդեն արմունքը ՆԱՏՕ-ն պրոքսի պատերազմ է վարում Ռուսաստանի դեմ, որտեղ այնտեղ ռազմական փոցագետներ, կամավորականներ, նույնիսկ վացկաններ մասնակցում են, կամ այդ ամբողջ ֆինանսավորումը առանց ռազմատեխնիկական աջակցության այդպես հսկայական ծավալի Ուկրաինան չէր կարող դիմադրել այս պատերազմը այսքան ժամանակ, բայց մյուս կողմից արդեն տեսնում ենք, որ Ուկրաինան անհաջողություններ ունի, լուրջ խնդիրներ ունի, քանակական եւ այլն, մենք տեսնում ենք ինչ դեմոգրաֆիկ խնդիրներ կան եւ այլն, սա հաց է ծակում, որ կամ պետք է որևէ արմատյան երկիր ուղղակի մասնակցի պատերազմին, կամ պետք է գնալ քայլերի, որոնցի պատասխան Ռուսաստան շատ կոշտ պատասխանի եւ դա Ռուսաստանից կվանի իր այս պայն կարևորագույն գործընկերներին, առաջին հերթին Չինաստանին եւ Հնդկաստանին, նաեւ նույն տակտիկական միջկային զենք օգտագործման պարագայում, բայց հասկանում եմ, որ այս ընթացքը, որ հյուսման պատերազմը գնում, Ռուսաստանը փաստացի հաղթում է այս հյուսման պատերազմը, որտեղ ու դա սпасել էր, որ հսկայական Ռուսաստանը ավելի շատ ռեսուրս ունի այսպիսի պատերազմ վայելու, քան Ուկրաինան, ավելի փոքր մի քանի անգամ բնակչությամբ եւ ռեսուրսներով փոքր, բայց այստեղ ուրիշ հատ է, տեսեք, ռուսական կողմը ինչու է այսպես նյարդային արձագանքը, որտեղ չնայած իբր ֆորմալ դա Ուկրաինան է այդ հրթիռները օգտագործել, նա ուկրաինական ինքնաթիռներից են այդ Storm Shadow հրթիռները կամ այդ հրթիռային համալիրներ, որոնք ուկրաինական բանակի դրամատության տակ են, բայց բոլորն էլ հասկանում են, որ առանց արևմտյան այդ հետախուզության, ռուսեն ասած Սելյուկազանի եւ այլն, այդ հրթիռները չես կարող օգտագործել, մամանտ էֆեկտիվ չես կարող օգտագործել, եւ մի քանի անգամ ռուսական կողմը նպաստ մակարդակով ասել է, որ մենք հասկանում ենք, որ փաստացի դա ոչ թե Ուկրաինան է կրակում, այլ հենց դուք եք կրակել մեր վրա, ինչքան դուք փորձեք համոզել, որ դա Ուկրաինան է։
Եվրոսաստանում հիմա շատ բարդ իրավիճակ է գալիս վիլկայի մեջ ռուսական կողմը։ Մի անգամ արդեն ասացի այսօր։ Կամ պետք է պատասխանես կոշտ, որ հասկանան, որ պետք չի, որ դա երրորդ համաշխարհային վտանգ է բերում, որտեղ այսօր հարվածում են կուրսկում որ զորամասի, վաղը կարող են օրինակ ռուսական այդ ռազմավարական հրթիռային այդ համալիրների վրա կրակեն, ասեն դե ուկրաինացիները կրակեցին։ Մոսկվայում դա վերաբերում են որպես իրենց անվտանգության այդպես շատ լուրջ սպառնալիք, բայց մյուս կողմից էլ չարձագանքեցի, եթե չարձագանքես, դա որպես թուլության նշան է ընկալվել, որտեղ ռուսական կողմը արդեն մի քանի անգամ որոշ կարմիր գծեր հայտարարել է, ուկրաինացիք խախտել են արմուտքի հենց հորդորով կամ եւ այլն, Ղրիմի վրա հարվածներ, կոծանիշների տրամադրումը եւ այլն, եւ ռուսական կողմը հասկանում է, որ դու չես կարող անընդհատ այդ կարմիր գծերը խախտումը ուշադրություն չդարձնես եւ ստիպված ունակ այս պայն ընտրել են այս տարբերակը ուժեղ հարված Ուկրաինայի, որպեսզի բոլորը հասկան, որ ինչ զինատեսակներ կան, որ կոպիտ ասած ուզում եք դուք էլ ձեր վրայից տանեք, բայց ստեր իմ անձնական կարծիքով ես կարծում եմ, որ Ռուսաստանը չի գնա ՆԱՏՕ անդամ երկրների վրա հարվածի այս պայն առաջինը, բայց ավելի կոշտացնելու հարվածները Ուկրաինայի տարածքին, որպեսզի Ուկրաինայի իշխանությունները հասկանան, որ ցանկացած այս էսկալացիայի նոր փուլը ավելի ծանր անդադարնելու առաջնային Ուկրաինայի վրա։ Հայկ, ռուս-թուրքական պատերազմը սպասում եմ մոտակա 10 տարվա մեջ։ Մի կողմից կարող ենք ասել ոչ, բայց մյուս կողմից վերջին տարիներից ցույց են տվել, որ բոլոր ֆանտաստիկ սցենարները իրականություն դառնում են, եթե 10 տարի առաջ մեկ ասել Ուկրաինան եւ Ռուսաստանը պատերազմի մեջ են գտնվելու, չենք հավատա, չէ՞, ասենք մատը գիժը։ Լրացնեմ հարցը, քո կարծիքը որն է այն կետը լինելու, որտեղ Ռուսաստանն եւ Թուրքիան բախման մեջ կմտնեն։ Դա Օդեսան է լինելու, դա Աբխազիան է լինելու, դա Ջարյան է լինելու, ըստ քեզ։ Չէ, ինձ կարծիքով ամենաառաջինը դա լինել կարող է լինել Ուկրաինայի հետ կապված հարցը։ Չնայած տեսեք, ստեղել է այդտակի մի կողմից Թուրքիան շատ այսպես համուտ քաղաքականության վարում, չնայած ավելի իմ կարծիքով պրոարմենիան, բայց փորձում է բոլորից ստանալ իր շահստա, իր շահը առաջնանալ բոլորի մոտ։ Բայց դե մի հատ կարևոր հարց կա, տեսեք, ժամանակին հենց Ռուսաստանն է Թուրքիան իջացել գլոբալ երկիրը, Թուրքիան այդ առաջին կարգի խաղացող էր աշխարհում, Ռուսաստանը իջեց Թուրքիային երկրորդական երկրի կարգավիճակ ռուսական կայսրությունը ժամանակին, սովետական միությունը դա թույլ չէր տալիս։ Հիմա հաշվառնելով որ բոլոր այն տարածաշրջան շատ տարածաշրջան իրանք բախում են շահերի, իմ կարծիքով իսկ Թուրքիան ակնհայտ ցույց է տալիս, որ ուզում է վերադառնալ այդ գլոբալ խաղացողների կարգավիճակին, ռեգիոնալից բացնել գլոբալ։ Մի կողմից Թուրքիան իհարկե չի ուզում, ոչ էլ Ռուսաստանն ուզում այդ բախումը, բայց մյուս կողմից հաշվառնելով որ բոլոր տարածաշրջաններում այդ շահերը բախում կա, այդ ճանապարհը ուզես թե չուզես, բերելու է կամ բախման, կամ մեկը պետք է զիջի, բայց ես ունակ չեմ տեսնում պատրաստակամություն կամ Ռուսաստանի մոտ կամ Թուրքիայի մոտ զիջելու։ Տեսեք, հարավային Կովկաս, Սիրիա, Լիբիա, տարբեր տեղեր շահերը բախվում են, մի անդդատ ունակ տեսեք Հայաստանը այդ միտքը կա, չէ՞, Ռուսաստանն ու Թուրքիան իբր դաշնակից են։ Ես մի հատ հարց եմ միշտ ասել իմ գործընկեր փոցագետին, ասեմ, եթե այդ դենս դաշնակիցներ են ձեր ասելու փոցագետին, կարող եք ինչու որևէ տաց շրջանում նրանք չեն կարողացել վերջնական լուծման գան։ Իրենց մոտ հենց տեսնում են, որ վտանգ կա, որ ուղղակի բախման իրենց մեջ, մի հատ ժամանակավոր լուծում են գտնում, որով այդ չեզոքացնում են ուղղակի բախման վտանգը, բայց միևնույն ժամանակ այդ ժամանակավոր լուծումը չի բերում վերջնական լուծումը, որտեղ անհնար է կամ մեկը պետք է զիջի ամբողջությամբ, օրինակ Ռուսաստան կամ պետք է Սիրիան մեծավոր արևելքը զիջի Թուրքիային, կամ հակառակը Թուրքիան Ռուսաստանին։ Բայց մենք տեսնում ենք, որ ոչ այն կողմը ցանկություն ունի զիջելու, ոչ այս կողմը, նույնն էլ հարավային Կովկասում։ Վերջին հարցս, Վլադիմիր Պուտինը ժամանակին ասել է, որ եթե աշխարհում չպետք է լինի Ռուսաստան, ու պետք է այդպեսի աշխարհը։ Հա, մեզ Ռուսաստանը լինելու է աշխարհում։ Դե հիմա գիտեք ինչ, ես ուզում եմ լավը տեսնել, ինձ թվում է ողջամտությունը կհաղթի բոլոր կողմերի մոտ, երրորդ համաշխարհին չենք ասնի, որովհետև այդպեսի հիշում դու գիտես այդ հայտնի հումորը, որ իբր Ինշտեյն ասել է, երրորդ համաշխարհին ինչով են կրկնվելու, ասել չի գիտեմ, բայց շոթում քարով եւ փեդելով, ես հուսով եմ մենք դրան չենք հասնի, բայց ստեղ քնթի այն է, որ իմ կարծիքով տես ունակ սառը պատերազմի տարիներին իշկանել այսպես իրոք վտանգ է եղել երրորդ համաշխարհին, բայց երկու կողմի էլիտաները քաղաքական, թե սովետական միության, թե ԱՄՆ-ի, նույնիսկ եվրոպական, որոնք տեսել էին երկրորդ համաշխարհայինը, հենց արդեն այդ ուղղակի բախման վտանգը լինում էր, միշտ ողջամիտ են լինում, օրինակ Կարիբյան կրիզը, Բեռլինում եւ այլն, հետ էին կանգնում, ասում են, չէ, եկեք չհասցնենք երրորդ համաշխարհային։
Ցավոք, ստի ես տեսնում եմ, որ մի սերունդ է մեծացել հատկապես եվրոպական երկրում եւ որոշապով ԱՄՆ-ը, մենք տեսնում ենք, տեսեք, Մասկը եւ օրինակ Տրամպի տղան եւ այլն, ասում են դու գիժ եք, դու ինչա 7 համաշխարհն եք ուզում, բայց տեսնում ենք, որ դեմոկրատ վարչակազմում կան եւ մի ժամանակին նաեւ հանրապետականն է եկան, մի մաս, որոնք այդ վախը համաշխարհային պատերազմի չունեն ու չեն հասկան, որ այս համաշխարհային պատերազմը այս անգամ լինելու է արդեն իրոք միջուկային զենքով։ Դա 7 համաշխարհինը չի լինելու, կամ առաջի համաշխարհինը։ Այդ է ամենամեծ խնդիրը, որ այդ սերունդը քաղաքական էլիտայի, որոնք ոչ ադեկվատ են։ Ես հույս ունեմ, բայց այդ ադեկվատ ուժը ցանկացած երկրում կհաղթեն եւ չի լինի այդ պատերազմը։ Եվ թերևս վերջին հարցը թեման ամփոփելով էլ հիմա Թրամփը ի վերջո ինչ որ հաջողություն կգրանցի, խոսում էր, որ մեկ օրում կարող է այնպես անել, որ ավարտվի այս հակամարտությունը։ Այս հարցը հորատեսեմ, որովհետեւ այդ հարցի շուրջ մի քանի անգամ զրուցել եմ ռուս գործընկերներից հետ եւ նրանք հաճախ ասում են դա չի լինի, որովհետեւ այն ինչ Թրամփի կարծիքով իր կողմից մեծ զիջում է Ռուսաստանին, պատերազմի սառեցումը ներկայիս այդ ռազմաճակատի գծով, Ռուսաստանը ընդհանրապես պետք չի մամադ Ռուսաստանը հաղթում, բայց նա չի լուծում գլխավոր խնդիրը, ինչի համար սկսվել է այս պատերազմը, այն, որ Ռուսաստանը ուզում է, որպեսզի Ուկրաինան իրենից վտանգ չներկայացնել։ Ռուսաստանը մի քանի անգամ էս վերջերս պաշտոնական նույնիսկ հայտարարել է, որ իրենց նպատակը փաստացի կարելի ասել Ստամբուլ երկուսն է, բայց արդեն ավելացած ոչ թե միայն Ղրիմ եւ Դոնեցկ Լուգանսկ, այլ նաեւ երկու մարզ՝ Խերսոն եւ Զապարոժը, որոնք արդեն ռուսական սուբյեկտ են, այս Ռուսաստանի սահմանության, բայց մյուս կողմից ես չեմ տեսնում պատրաստակամություն նույնիսկ Տրամփի մոտ ընդունել դա։ Հիմա ցավոք ստի ամեն ինչը դիմա նրան, որ ռազմիդաշտում կորոշվի, որ կողմն է հաղթող դուրս գալու եւ որի մոտեցումն է հաղթելու։ Շնորհակալություն Հայկ, ուրախ ենք քեզ տեսնել հենց այս տաղավարում։